Բարև ձեզ, մամ։ Մամա, մի րոպե արի, էլի։ Կպատմես, ջան։ Մեր Քրիստինեի կիսուրն էր մահացել, սգահան էինք անում, ինչ ա եղել։ Մամ, ինձ 5000 կտաս։ Հերդ չունե՞ր։ Ասես չէ։ Դու գիտես, ես թե քանի եղունգ պտի ներկեմ, որ ես 5000-ը ես Լավ, աշխատ։ դե մա, հիմա պապան չի աշխատում, չուներ։ Ոյ, մեղք, մեղք, մեղք ա, երեխեք, մեղք ա Վարտանը։ Էս աղջկա փողը, գիտես արդեն քանի ամիս ա չեմ տալիս։ Թե ինչի համար է այս 5000-ը քեզ պետք։ Նոր եմ էս կոսմետոլոգի սենյակն է բացել, սարք պերչատկա մի պաշկա եմ առել, կարա երկու պաշկա Մամ, լավ, առնես։ ախր իրոք պետք ա էլի, որ խնդրում եմ։ Դե, բայց ես մեր բարբեր Սոնայի պարտքի տետրը բացեմ, 9 տեղ իմ անունն ա գրած մենակ։ Հիմա ես կարամ էսի ջնջեմ, բայց քեզ պետք է ինձնից կտրեմ տամ, ինչի հորիցը չես ուզել։ Էս 2 ամիսը ստե լոգո եմ ուզում դնեմ Beauty Park-ի, սաղ էս շուկայի մոտ գալիս են էս Կոմիտասի, չեն գտնում մեր տեղը էս գեղեցկության սա լոգո դնեմ, հիմա էս 5000-ը տեղ կարա ես։ Մամ ջան, հիմա տալիս ես այդ 5000-ը, թե չէ։ Հիմա լոգոն թե դու, ով ավելի կարևոր։ Մամ, տալիս ես։ Ան, Քրիստինեի կիսուրի պսակի փողն էր։ Վեկալ դուրս անցի։ Հե, մամ։ Ես չգիտեմ դու ինչ խղճով ես ծախսելու այդ 5000-ը։